Չնայած Հայաստան խմբակցության պատգամավոր Գարնիկ Դանիելյանն ասել էր, մարդկանց սթափության կոչ էր արել, ասել էր, ի՞նչ փառատոն, ի՞նչ բան, ոչ մի տեղ մի գնացեք, բայց ահավասիկ պարոն Դանիելյանը գինու փառատոնում է, ինչպես կբացատրեք պարոն Դանիելյանը? Բազանհարը եկել է գինին օրնի, և մենք էլ իր կողքն ենք, ասում, մենք չենք եկել տենց երկենք, պարենք, ուրախանանք, կերենք միսիաով եկել Բազանհայրը։ Այսինքն սա այդ փառատոնին ինչ են կարող համարել, արկադրաբար այդ։ Իմ պարագայում հա։ Պարոն Դանիելյան այսօր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը անդրադարձել է շարժման ընթացքին, ասել է, որ Բագրատ Սրբազանը էքսկուրսիա է անում, մարդիկ մեղք են ասել է, և հայտարարել է, որ էշ նստել է մի ԱԻԲ, էշից իջնել է մեկ այլ ԱԻԲ, կարող է իջնել։ Դրա համար են այդքան մարդ ձերբակալում, այդքան մարդ կալանավորում, այդքան մարդկանց սպառնում, տարբեր բնակավայրերում, տարբեր մարզերում ամենավերջին սպառնալիքներն են հնչում մեր քաղաքացիների հանդեպ, այդքան ջղաձգվում, այդքան մարդկանց աշխատանքից ազատում, մեկը, որ գրկախառնվում է Սրբազան հորը, բժիշկ կլինի, վաստակավոր, թե հայտնի մշակութային գործիչ, ազատվի աշխատանքից, դրա այդ հույսով են, երբ մտածում են, որ այդ ճնշումները արդյունք կտան, բայց այդ ճնշումները արդյունք չեն տալու, իրենք մտածում են, որ շարժումը պետք է մարի, և տեսեք, մենք այսօր Սրբազան հայրը առաջարկեց, որ քան գանգստեր, և ողջունենք մեր քաղաքացիներին, որովհետև այստեղի տաղավարիներից էլ էր նաև հրավեր եղել, որ Սրբազան հայրը այցելի, և տեսեք ինչ չեն ցուցելության է արժան, չեն կարողանում առաջ քայլել, և մարդիկ գալիս և ողջունում են, և իրենց աջակցություն են հայտնում, սա խոսում է նրա մասին, որ մարդկանց թիվը ոչ թե գնալով պակասում, այլ թակարակը ավելանում է, և թող իրենք հույս չունենան, որ Տավուշ Շահուն Հայրենիքի շարժումը կմարի։ Դա նաև Ալիևն է մի քանի օր առաջ ասել նորանոր պահանջների մասին, գիտեք ինչ պահանջներ ներկայացրել, և ոնց կարող է շարժումը մարել, եթե մեր երկիրը, մեր պետությունը այնպիսի վիճակի մեջ է։ Շնորհակալ եմ պարոն Դանիելյան։